Պողոս առաքյալը շատ արժեքավոր էր շատ մարդկանց համար։ Նախ, որովհետև նրանք Աստծո զավակներ էին, եւ երկրորդ, Պողոսը հոգ էր տանում նրանց մասին։ Փիլիմոնի 1:4-ում գրված է հետեւյալը. «Գոհանում եմ Աստծուց ամեն ժամանակ, հիշելով քեզ իմ աղոթքներումը»։ Եվ հիմա ես հարցնում եմ հովիվներին, քանի որ դուք շատ մարդկանց եք բերել Քրիստոսին, շնորհակալություն հայտնել եք այս մարդկանց համար։ Օ Տեր իմ, մի անգամ ես գնացի Բահիա նահանգ, եւ դու օրհնեցիր այդ ընտանիքին։ Հիմա նրանք հաղթանակած են, Աստված։ Դուք ուսումնասիրել եք նրանց։ Կատարեք Աստծո գործը ամբողջությամբ լավ, սա մեզ այսօրվա ուղերձն է։ Vamos orar, Pai, estamos orando. Աղոթենք. Հայր, մենք հիմա աղոթում ենք, որովհետև ուզում ենք կատարելագործել մեր ծառայությունը։ Eu te Ես հենց հիմա կանչում եմ քո ներկայությունը եւ օրհնում եմ այս մարդուն Հիսուսի անունով։ Իսկ դու ասա. «Ես հավատում եմ»։ Աստված օրհնի քեզ։ Լավ օր ունեցեք։ Nosso Senhor. E bom dia.